Այս պահին կառավարության դիմաց հավաքված են Քաշաթաղի շրջանի տարբեր գյուղերի բնակիչներ, նաև շրջկենտրոն Բերձորի որոշակի հատվածից։ Ինչ խնդրով եք եկել։ Սա հիմնականում բնակարանների փոխհատուցման խնդիրն է։ Արդեն պատերազմից հետո այդ ամբողջ շրջանի բնակչությունը տեղափոխվել է, դե քանի որ Քաշաթաղի շրջանի բնակչության հիմնական մասը Հայաստան Հանրապետությունից էին գնացել 94 թվականից սկսած։ Հիմա մարդիկ վերադարձել են արդեն իրենց բնակավայրերը, բայց շատերը գնալուց արդեն երբ գնացել են Քաշաթաղի շրջան, այստեղ տները վաճառել են, փոխանակել են, չգիտեմ ինչ, եւ այնտեղ են հիմնավորվել։ Բոլորս էլ հիմնավորվել ենք այնտեղ, մեր տներն են կառուցել, այգիներ էին հիմնել մարդիկ, հատկապես գյուղերում անասուններ էին պահում եղու, եւ այս պատերազմի պատճառով այդ տեղը ունեցավ այս տեղանունը։ Ասեմ, որ շրջանը տվել է նաև մեծ քանակությամբ զոհեր, ընդամենը 10,000 բնակիչ ունեցող շրջանից մոտ 70 զոհ ունենք, մոտ 80 հոգել վիրավորվել են։ Այս խնդիրն է, եւ հիմա այդ բնակիչները եկել են այստեղ, շատերը տուն չունեն մնալու, կամ ով էլ ունի նեղվածքը, որովհետեւ մեկը ես ին վրա վեսնեմ, ես որ գնացել էստեղ տուն ունեի, հա, բայց թողած կիսական վիճակով գնացել էսօր նոր եկել ենք, սկսել են նոր օգել, եւ ինչ իսկ այնտեղ ես իմ տունը արդեն իմնել էի, ստեղծել էի, ունեի մեզ տուն, ԱԳ-ի իմնել, այդ ամբողջը մենք թողել եկել ենք, հիմա սպասում ենք ոնե ընդամենը այդ բնակարանների հարցը լուծեն։ Այսինքն փոխհատուցեն, փոխհատուցվի, հա, երեք մեր բնակիչներից մեկը զանգել էր ինձ, դե ես շրջանային թերթի խմբագիրն եմ, ասեմ, լացելով արվականի բնակիչ, ինքն էլ նախքին փախստական, ադրբեջանական տարածքից փախստական եկել բնակում էր արվական գյուղում ընտանիքով, Մարմարաշենում էր ապրում, լացելով զանգել ասում է ինձ, ես տնից անում են, մի բան արեք, ես չգիտեմ, մենք ինչ պետք անենք, դա իշխանությունների խնդիրն է, կառավարության խնդիրն է։ Առաջնայց խնդիրը պետք է բնակիչների, բնակարանների հարցերը լուծեն, նոր նրանց հետո մնացած այնտեղ կասենք այգիների, մեքենաների, տրակտորներ եւ այլ, ես չեմ ասում, այդ մարդիկ ստեղծել են, պետք է փոխհատուցվի, բայց առաջնայց խնդիրը բնակարանների խնդիրն է։ Այսօր Աբովյանում մի 20 ընտանիք Արցախից տեղանված, այնպիսի պայմաններում են ապրում, որ հնարավոր չէ, այդ մարդկանց է ժամանակ են տվել, որ դուրս գան։ Սպասում են, որ այդ փոխհատուցումը լինի, իրանք բոլորը պատրաստ են, պարտադիր չէ, ոչ մեկ չի ուզում Երևանում բնակվի, կամ մի այդ մարդկանց ընդհանրեն փոխհատուցում լինի, գյուղերում հնարավոր է մարզերում բնակարաներ գնեն, ճարեն, ապրեն, այս խնդիրն ուրիշ բան չենք պահանջում։ Հիմնականում սա է խնդիրը, սա է մեր պահանջը, այստեղ էլ է ստորագրավակ է, շրջանի բնակիչները տարբեր սկսած հարավային, մինչև հյուսիսային թևից եկել են, եւ բոլորն էլ այդ խնդրով են, ուրիշ այս պահին մենք խնդիր չունենք։ Այսպես ասած անտուն մնացած, հա, քաշաթաղցիների թիվը որքան է, վիճակագրական ինչ որ բողոքի, դե նայած որ տարբեր այսօր ինչի՞ չաս։ Վիճակագրական թիվ կա, որ քանի հոգի է տուն կորցրել կոնկրետ քաշաթաղի շրջանում եւ քան։ Կա, բայց ես այս բան չեմ տիրապետում այն տվյալները, բայց ասում են 10,000 բնակիչ ա դուրս եկել, այդ 10,000-ից ինչ որ որոշ թե մոտ 40 ընտանիք, եթե չեմ սխալվում, տեղափոխվել են Արցախի տարբեր գյուղերում բնակվում են։ Իհարկե դրան երիտասարդ ընտանիքներ են, իսկ մենք արդեն օրինակ ես ին վրա վեսնեմ 96 թվականից եմ գնացել, իհարկե մինչև այդ մասնակցել եմ պատերազմին, այս Քաշաթաղ ազատագրական կռիվներին 92-3 թվականներին, հետագայում գնացել բնակվել եմ այնտեղ, դպրոցներ ենք հիմնել, աշխատել ենք, կրճան վարչունում էի աշխատում, հետագայում շրջանային թերթի խմբագիրն էի մինչև այսօր, եւ այդ հիմնական մասը գնացել էր Հայաստանի տարբեր վայրերի, մենք այնտեղ կյանքը տրել ենք այդ պետության համար 30-25 տարի, տարբեր մարդիկ էլ, օրինակ ես 25 տարի ուղիղ այնտեղ եմ ապրել, ամեն ինչ ստեղծել ենք այստեղ, եւ այսօր այդ ամեն ինչ թողած հետ ենք եկել, մեր մեղքով չէ, եթե մեր մեղքով լիներ, մենք մինչև վերջին օրը կանգնել ենք, թեկուզ այդ տարիքի տղերքի ինձանից տարիքովները դիրքերում ենք եղել, շտաբներ ենք հիմնել, բնակիչներին ենք տեղափոխել, օգնել,
մենք չենք խուսափել այդ ոչ պատերազմի մասնակցելուց, ոչ փախել ենք միջի վերջին օր։ Բոլորս էլ նոյեմբերի վերջին, դեկտեմբերին ենք դուրս եկել, ովքեր այդ քաշաթաղ հիմնականում հուսիսային թևի բնակիչները դեկտեմբերի 1-ին դե արդեն անձնեցին, մինչև դեկտեմբերի 1-ը մենք տեղում ենք եղել։ Մեզ ստիպել են, թե դուրս եկեք, դուրս ենք եկել։ Հիմա այդ նույն մնացել են ընդամեն 3 բնակավայր, Բերձորը, Ներքին Սուս և Աղավնու, որտեղ բնակիչներ ունենք դեռ այլ, դա միջանցքն է, այսպես կոչված Լաչինի միջանցքը միջազգային, իհարկե դա մեր համար կյանքի ճանապարհ էր, որ բացվեց 92 թվականին, միայն Աղավնոյում են այսօր, որ ունենք մի դպրոց, երեք էլ դե արդեն գիտելիքորվա համար շնորհավորել ենք, 50 աշակերտ կա արդեն, Աղավնոյի բնակիչները մնացել ապրում են, դա այնտեղ հարմար է, որովհետև մոտ է բանին Կորիսի տարածքին։ Իսկ ինչ երաշխիք, որ մինչև վերջ մնալու են հենց Աղավնոյում։ Երաշխիք ոչ մեկ չունենք, չէ, ես չգիտեմ, հետագա մեր անելիքներից, որևէ երաշխիք ես չեմ կարող ասել, չգիտենք, երաշխիքը մեր իշխանությունները, մեր բանակն է։ Մեկ էլ, որ ռուս խաղաղապահն են այնտեղ, դե հույս ունենք, որ այդ մարդիկ վերջ եկել են, իրենց գործը պետք է անեն, իրենց առաքելությունը դա է, որ պաշտպանեն, մնացածը չգիտեմ։ Ինչ խնդրով, ինչ ասելիքով եք եկել կառավարության դիմաց, ինչու՞ն է ձեր… Մենք 96 թվից գնացել ենք Քաշաթաղի շրջան քաղաք Միջնավան բնակվելու։ Մենք բնակվել ենք այնտեղ, վերաբնակեցման տեղից մեզ 5 հատ ոչխար են տրամադրել, 5 հատ ոչխարը սարքել ենք 10 հատ կով, մի 20 հատ ոչխար, չգիտեմ ինչքան խոզ, ինչքան թռչուն, ինչքան հնդուշկա, և ծառներ ենք դրել, տներ ենք դրել, 3 տուն ունենք, տղաս աշխատում էր փրկարար ջոկատում, ունեցել է տղաս 9 երեխա, միջև հիմա 9 երեխա ունի իմ տղաս, որից 5-ը հիմա դպրոցական են, 2-ը համալսարան են սովորում։ Բայց մենք հնարավորություն չունենք այդ երեխաներին, 3 սեպտեմբերին 1-ն էր, իմ թոռնիկները դպրոց չեն հաճախել, որովհետև չունեն հակու կապ, ոչ մի հնարավորություն չունեն։ Իսկ ղեկավարությունը չի մտածում մեր մասին, երեխաների մասին, վարձով ենք ապրում, մենք չունենք հնարավորություն, օգնություն էին տալի 68,000-ականները, դա էլ են կտրե, չունենք հնարավորություն, 30,000 հյուրընկալության համար տալիս էին, ինչ-որ դա էլ ա վերացվել, մենք չգիտենք հիմա ոնց պետք է ապրենք, և մեր ղեկավարությունը ինչ ա մտածում, ինչ անի, այդ մարդը ինչ անի, որ իր երեխան ուսում ստանա, իր երեխան հաց ուտի, իր երեխան շոր հագնի, ո՞մը դիմենք, չգիտենք, չգիտենք ո՞մը դիմենք, արդեն մենք շփոթված վիճակում ենք գտնվում, մենք մի կերպ փախեփախ եկել ենք, մեր համայնքի ղեկավարի կինն ա մեզ մեքենայա տրամադրել, ասել ա երեխեքին հավաքի, շուտ ստեղից գնա, թուրքը հասել ա արդեն Պարսիկի մոստը, որ մենք ընդեղից չշարժվենք, երևի արդեն մենք էլ գոյություն չունենք։ Հիմա մենք մի կերպ հարկ հասու, փախել ենք, եկել ենք, հասել ենք Հայաստան, բա չգիտենք Հայաստանցին էլ մեզ օգնություն ցույց չի տալի, հա, հարևանությունը, ժողովուրդը պատարագաղով, շորով, ապսեյով, մի խոսքով օգնություն ցույց տվեց, անկողնով, կրավաթով, տեղ աշխով, մի խոսքով, բայց հիմա մենք չունենք ոչ մի հնարավորություն ապրելու, խնդրեմ եկեք մեր ապրելու ձևը տեսեք, իրանք ապրում են ընտիր աղայավարի ղեկավարությունը, իսկ թող մտածեն ժողովրդի մասին, այս արցախցիները այսքան ժողովուրդ են, ինչով էին մեղավոր, որ այսքան ապրանքը թողին թուրքերին, թուրքերին սարքին կուլակներ, միլիոնատերներ, իսկ մեզ արեցին ողորմելիներ, ինչի համար, քրտինք ենք թափել, 30 տարի ընդեղ քրտինք ենք թափել, ապրել ենք, այգի ենք դրել, ծառներ ենք դրել, տներ ենք սարքել, 3 հատ տուն ունեմ ընդեղ ես, ով ա մտածում այդ մասին, ես չգիտեմ, թող մտածեն, եթե չէ, եթե չմտածեցին, հակառակ դեպքում մենք ստեղից ոչ մի տեղ չենք գնա, մենք ստեղ կգիշերենք, 9 երեխան կբերեմ այստեղ, թող լացեն այդ երեխաների ձենից, իրանք ամաչեն, ես էլ ուժ բան չունեմ ասելու։